Hangili Adisatis, Hangili Chambara, Hamaki, they got Sister Women, Shina, and Jess, I said, Amakumas Katsune, Sevanali, Chekwazak, Sanchez, Matsashan, Verafin, Kerakri, Marzum, Askasme, Uteo, Karin, Akbech, I saw Razutan, I said, Master Sumen, I saw Pizza Farbe, Karakter, Church, Yekwai, Prince Martigne. Մրցաշարի ուզում են նաև մրցաշարի կազմակերպիչ Էդգար Սահակյանի շնորհակալություն հայտնել։ Վեր տարվա ընթացքում բազմաթիվ մրցաշարեր են կազմակերպվում թե այս համայնքում, և թե ճամբարակ խոշորացված համայնքի տարբեր գյուղերում, այդ մրցաշարերից նաև մեր երեխաները փորձ են ձեռքբերում, որպեսզի ավելի մեծ առաջնությունների կարողանան մասնակցել այս պատշաճի։ Շնորհակալություն ձեզ, պարոն Սահակյան, և մրցաշարը այդտեղ է բացված։ Նաև ուզում եմ ներկայացնել մեր թիմերի ներկայացուցիչներին և մրցավարներին։ Վայոց Ձորի մարզի Բրիսկամարտի ավագ մարզիչ Կարես Մարտիրոսյան, Երեկնաձոր, Գևորգ Հովանիսյան, Սևան, Սյունիքի մարզի Բրիսկամարտի ֆեդերացիայի նախագահ Աշոտ Սաբրյան, Քաջարան, Մովսես Մովսեսյան, Քաջարան, Սյունիքի մարզի Բրիսկամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Էդիկ Սաքսյան, Սիսյա, Արա Պելուզյան, Էջմիածի, Արտաշ Չապոյան, Փարաքար, Գևորգ Կոստանյան, Վանաձոր, Օլիմպիկ ակումբի նախագահ Պետրոս Շմավունյան, Երևան, Հանրապետական կարգի մրցավար Էդգար Սահակյան, Ճամբարակ, Գևորգի մարզի Բրիսկամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Վազգեն Շահինյան, Լիժ, Գագիկ Սարգսյան, Մարտունին, և մրցաշարի գլխավոր մրցավար Գևորգի մարզի Բրիսկամարտի ֆեդերացիայի նախագահ Գևորգ Սարգսյան, Մարտունին.